Այս տարի ես անցա այս ճանապարով։ Անցա, քայլեցի, հանդիպեցի հայ աշխատավոր մարդուն, որը իր հայրենիքն է կառուցում, որը ճանապարհն է կառուցում, այն ճանապարհը, որով պիտի անցնի նա, մենք, դուք, ամենքս։ Եվ հասկացա ու տեսա նաև այն մարդուն հեռվից հեռու, որը նրա կողքին է, այն հային, որը դու ես, ես եմ, այն մարդը, որ այս պահին էլ կարող է իր գործն անել։ Եվ հասկացա, որ հայրենասիրությունը ոչ թե ճիչ է, գոռոց կամ կոչ, եւ սա էլ ոչ թե կոչ է, այլ ուղղակի խոսք, որ ուղում եմ իմ հայրենակիցներին, այլ գործ։ Հայրենասիրությունը գործ է, որը դուք այս ժամին, այս պահին կատարում եք։ Հայրենասիրությունը գործ է, որը այս պահին կատարում է այնտեղ, այդ ճանապարհի վրա աշխատող հայ մարդը։ Եղան մարդիկ, որոնք ուզում են ինչ-որ մի խոսք ասել մեզ, այն մարդուն, որը հեռվում է, այն հային, որը հեռվից է իր գործը կատարում, եւ սակայն բարեր չկան այդտեղ, դա պարզապես ժպիտ է, պարզապես այն սերը, որ մենք այսքան հեռուներից փոխանցում ենք միմյանց։ Հայրենասիրությունը հենց անպայման հայրենիքում գտնվող մարդու արած գործը չէ։ Հայրենասիրությունը այն գործն է, որ այս պահին կարող եք կատարել դուք։ Եվ այն ճանապարհը, որ մենք կերտում ենք այսօր, ոչ թե միակն է, այլ այն կարևոր գործերից ու հաղթանակներից մեկն է, եկել է միանալու այն կարևոր գործերին, որը նաև հաղթանակ է պատերազմի դաշտում, որովհետև կռվող զինվորը միայնակ չէ, երբ դու նրա կողքին ես։ Դպրոց իր երեխային տանող մայրը միայնակ չէ, երբ ես նրա կողքին եմ։ Այսինքն, երբ ես գիտեմ, որ իմ հայրենիքում ինչ որ մի կարևոր գործ եմ իրականացնում շատ հեռուներից, ես գիտեմ, որ դա է այն փոքր մասը, կամ ես այն փոքր մասնիկն եմ, որ մասնակից եղա այս մեծ գործին։ Հայաստան համահայկական հիմնադրամը հաղթանակների այն շարքն է մեր առջև բերում, որը կատարվել է բոլոր այս տարիների ընթացքում։ Դա մի գործ է, որը շարունակություն ունի, եւ դրանից հոգնելու իրավունք որևէ հայ չունի։ Դրանից երես թեքելու իրավունք որևէ մարդ չունի, որովհետեւ Հայաստան համահայկական հիմնադրամը այն գործն է, որի մեջ մենք մեզ ինքնահաստատելու հնարավորություն ենք տալիս։ Ես սիրով եմ մասնակցում այս հեռուստամարաթոնին, այն բարի հույսով, որ ամեն մեկը դերևս կանցնեք այս ճանապարհով։ Այս ճանապարհով կանցնեն գալիք սերունդները, այս ճանապարհով պիտի անցնեն այն երեխաները, որոնք դեռ չեն ծնվել, եւ այս ճանապարհը պիտի դառնա այն գալիք ուղին, որը հաղթանակի ուղին է մեզ համար։ Հավատացեք այն գյուղացին, որ վաղը պետք է գյուղերից իջնի ու այս ճանապարհով գնա մի ուրիշ գյուղ, կամ գնա մտնի Երևան, անցնի Վարդենիս Մարտակերտ մայրուղիով, նրա մեջ այն սերն է լինելու, որ հենց այսօր է ներարկվել։ Այդ սերը, այո, կարող է լինել այն լեռների մեջ, որոնց միջով դու պիտի անցնես, որտեղ այդպիսի գեղեցկություն աշխարհի երեսին չկա։ Այն ճանապարհը, որի միջով վաղը պիտի անցնեն մեր սերունդները, պիտի նույնքան զարմացնի եւ նույնքան սիրել տա այս հայրենիքը, որ այսօր իմ մեջ է եւ այսպիսի հուզումով ինձ բերել է, որպեսզի այս խոսքերը ուղեմ իմ հայրենակիցներին։ Մնացեք միշտ այդպիսին, այն մարդը, որը կարող է իր ժողովրդի, իր հայրենիքի, ինչ որ մի կատարած գործի կողքին լինել, հանգիստ կարող է իրեն հայրենասեր համարել։ Ուրեմն այս բարի հույսով ես դիմում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, որովհետև այս պահին, երբ ես դիմում եմ ձեզ, ես հայրենի հողի վրա եմ։ Այս պահին, երբ դուք գեղեցիկ գործ եք կատարում, դուք հայրենի հողի վրա եք, եւ հերուներից անգամ կարող եք այս գեղեցիկ գործով մասնակից է լինել այն բարի կերտմանը, այն գեղեցկությանը, այն հրաշքին, որ հայրենիք է կոչվում։ Հայրենիքը մի բուր հողն է, որի համար մենք ծնկի ենք գալիս, որի համար մենք աղոթում ենք, որի համար մենք աշխատանք ենք տանում, որոնցից մեկը նաև այս երեկո կատարվող մեր հոյակապ գործն է։ Բարին ընձեզ։